Ինձ համար որպես գլխավոր դատախազի բացարձակ տարբերություն չկա, ով կլինի քննչական կոմիտեի ղեկավար, բացարձակ, երկու պատճառով ես առիթ ունեցել եմ նաև ասելու։ Նախ ինձ համար որևէ տարբերություն չկա որպես գլխավոր դատախազի, թե այդ քննչական կոմիտեն որպես այդպիսին ինչ կառուցված կունենա, որովհետև ես արդեն առիթ ունեցել եմ ասելու, որ անկախ նրանից, թե քննչական ապարատը կլինի կենտրոնացված, թե ապակենտրոնացված, դատախազական գործառույթի բովանդակությունը դրանից չի փոխվում։ Իսկ ինչ վերաբերում է, թե ով կլինի, ով կղեկավարի քննչական կոմիտեն, դա առավել ևս ընդհանրապես որևէ նշանակություն չունի, որովհետև դրանից ևս դատախազական գործառույթի բովանդակությունը չի փոխվում։ Ով ուզում է, թող լինի։